Ուզում ես ձեր զատիկի ձվերը լինեն գեղեցիկ, հետաքրքիր զարդարված, որպեսզի զարմացնես ձեր հարևաններին, հարազատներին, բարեկամներին, ընկերներին, ապա դու ճիշտ տեղում ես։ Ողջույն բոլորին, ես Շողիկն եմ եւ դու դիտում ես SHOKBLOG-ը։ Անպայման բաժանորդագրվիր ալիքին, սեղմիր զանգակը, որպեսզի բաց չթողնես իմ հետագա հաղորդումները, ինչպես նաեւ միացիր իմ Instagram-յան էջին։ Քանի որ երկար ժամանակ է տեսանյութեր չէի տեղադրել, կխնդրեմ լիքը մեկնաբանություններ գրել ու լիքը լայքեր դնել, որպեսզի YouTube-ը տարածի այս տեսանյութը։ Հույսով դնում եմ ձեզ վրա։ Դե ինչ սեղանի վրա այ այսքան շատ ձվեր տեսնելուց կարող եք ենթադրել, թե ինչի մասին է լինելու տեսանյութը։ Ներկելու ենք ձվերը հետաքրքիր ձևով։ Իսկ սեղանի այս մասում կարող եք տեսնել լիքը ներկեր, որոնցից միայն մեկն ենք օգտագործելու, այ այս տարբերակը, իսկ մնացածը գնել եմ, որպեսզի մեկ այլ տեսանյութ նկարահանեմ, եթե իհարկե ցանկանում եք, գրեք այդ մասին մեկնաբանություններում, ես կփորձարկեմ այ այս 6 ներկերը։ Իսկ կարծեք Շողիկ, բայց ինչով ես ներկելու այս ձվերը, բինտով, սոխի կճեպներով եւ այ այս ներկերով։ Ահա, հիշեցնեմ, որ ձվերը ներկելու մասին եւս մեկ տեսանյութ ունեմ իմ YouTube-յան ալիքում, որը կարող եք դիտել սեղմելով այ այնտեղ, բայց իհարկե այս տեսանյութը դիտելուց հետո։ Ոյ, դե ի՞նչ, գնացինք։ Լավ լվանում ենք հոսող ջրի տակ, որպեսզի վրան ոչ մի կեղտ չլինի։ Այնուհետև մանր կտրատում ենք սոխի կճեպները։ Պարզվում է, որ կեղևները մանր կտրատել է, այդքան էլ արագ գործ ընթաց չի, որքան որ ես պատկերացնում էի։ Մոկրատուսա շատ փոքր մի վարկյա։ Ահա։ Ես կատակել եմ։ Հա, միանգամից վերցրեք մեծ մկրատ, որովհետև մեծով ավելի հեշտ է։ Այ այս չափի սոխի կճեպներ պետք է ստացվեն։ Ինչքան մանր, այնքան լավ։ Տարամ, կտրատելուց հետո վերցնում ենք տարա, որ այդքան էլ չենք ափսոսում։ Մեջը լցնում ենք ջուր, այնուհետև աղ, որպեսզի ձվերը եփելուց չճաքեն։ Եվ հիմա ամենակարևոր պահը։ Վերցնում ենք մեր բինտը կամ մարլյա, եթե ունեք, կամ որևէ կտոր նմանատիպ, բացում ենք։ Վերցնում ենք ձուն, թաթախում ենք ջրի մեջ։ Եվ այնուհետև ձուն թաթախում ենք սոխի կճեպների մեջ։ Այ ես աջարդելում։ Ահա, այ այսպես, որպեսզի ստացվի նմանատիպ բան։ Հետո ձուն դնում ենք մարլյայի վրա։ Եվ փակում ենք, հաթաթում ենք։ Եվ թելով կապում։ Կսկծի կհավաքել ումրը։ Եվ դնում ենք ջրի մեջ։ Այսպես վարվում ենք մնացած ձվերի հետ։ Հիմա ավելի մոտիկից ցույց կտամ, որպեսզի ավելի լավ պատկերացնեք։ Մնաց վերջին քայլը։
մարլեով փաթաթելուց հետո ավելացնում ենք 1 այլ երանգ։ Փաղաթրատոմսի մեջ գրված է, որ կարող եք ավելացնել զիլյոնկա, բայց ես որոշեցի ավելացնեմ ավելի բնական տարբերակ ու սննդի ներկել ընտրել։ Կարող եք հուշակել, թե ինչ գույն եմ ընտրել։ Գրեք մեկնաբանություններում, իսկ ես հիմա բացում եմ։ Եթե անկեղծ որոշեցի ավելացնել 2 գույն, խառնել իրար, տեսնել թե վերջում ինչ կստացվի։ Տադամ։ Սա կանաչ էր։ Իսկ սա կապույտ։ Գրեք տեսնեմ ով էր ճիշտ գուշակել։ Ահա թե իրար խառնելուց հետո ինչ երանգ ստացվեց, դրել ենք գազաճախին, կսպասենք մինչև ամբողջությամբ պատրաստ լինի։ Գազաճախը անջատելուց հետո թողել եմ մի փոքր մնաջրի մեջ, բայց ընթացքում որոշեցի համենայն դեպս զիլյոնկա ավելացնել, որովհետև գույնը այդքան էլ մուգ չէր։ Հիմա միասին կբացենք ու տեսնենք ինչ է ստացվել։ Վերջապես եկավ կուլմինացիոն պահը։ Մատերս ներկվել են, բայց ուշադրություն չենք դարձնում։ Եվ բացում եք, հուսով եմ ստացվել է, որովհետև չգիտեմ, առաջ անգամ եմ փորձում, եթե անկեղծ։ Ուղղակի նկարը որ տեսա, շատ հավանեցի, ուզեցի փորձեմ։ Դուք կարող եք դա անել ձեռնոցներով, որպեսզի իմ օրը չընկնեք։ Ու նույնը էս փաթաթել եմ։ Ինչ եք կարծում, ստացվել է, թե չէ, գրեք մեկնաբանություններում, մի տեսակ հավատս չի գալիս, որ այնպես է լինելու, ոնց որ նկարի մեջ էր։ Տեր Աստված! Կանաչ գույնը փոխանցվել է, հիմա վրայից մաքրում ենք։ Մարլինի, քարլինի, շատ սիրուն եմ։ Մեկ, չէ լվացած, չէ մաքրած տարբերակն եմ ձեզ ցույց տալիս։ Ասեք որ սիրուն, չնայած ես մոտիկից ցույց կտամ, կտեսնեք։ Ձեր արվեստի գործ լինի։ Ինչ գովանից։ Հիմա կմաքրեմ ու կգամ։ Ահա եւ տեսքը։ Տեսեք։ Որպեսզի ձուն ավելի փայլուն լինի, վերցնում ենք անձեռոցիկ, բամբակ։ Թաթախում ենք մի փոքր ձեթի մեջ, շատ քիչ։ Եվ այսպես տարածում, որպեսզի այն փայլի։ Գույնը չի մաքրվում, մնում է վրան։ Ահա եւ ձվերի վերջնական տեսքը, տեսեք թե ինչքան գեղեցիկ է ստացվել, ինչքան էսթետիկ է։ Ես չի պատկերացնում, որ վերջնական արդյունքը այսքան սիրուն է լինելու, ոնց որ նկարի ունեն։ Սրանք հաստատ կդնեմ իմ Զատիկի սեղանին, ինչպես նաեւ չեմ մոռանա կարմիր ձվերի մասին, որովհետեւ վերջ-վերջը Զատիկի խորհուրդը կարմիր ձուն է,
բայց սայլա լինեն, որտեղ շատ-շատ սիրուն է ու դուրս շատ-շատ է եկել։ Դեպ մեկնաբանություններում գրեք, արդյոք հավանեցիք այս տեսակով ներկված ձվերը եւ արդյոք պատրաստելու եք։ Եթե պատրաստեք, կարող եք նկարել, ուղարկել ինձ եւ ես դրան կտեղադրեմ իմ Instagram-ի story-ում։ Հա, ու եթե ուզում եք, որ այն 6 ներկերով են ներկեմ ձվերը, գրեք մեկնաբանություններում։ Իդեպ էստեղ մոռացած ես ցույց տամ, թե սովորական ծորենի փոխարեն այս տարի ինչ եմ աճացրել, սա ոսպ է, որոշեցի ես անգամ ինչ-որ փոփոխություն անեմ և ոսպ ցանեցի, ասեք ինչքան գեղեցիկ ու փարթամ ստացվել։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, եթե ուրախ եք, որ ես վերադարձել եմ YouTube, գրեք մեկնաբանություններում, լիք-լիքը լայք է, դրեք կիսվեք ես տեսանյութով ձեր հարազատների հետ, որպեսզի նրանք նույնպես իմանան ես ձերի մասին ձվերը ներկելու։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ անգամ, հաջողություն!